իր ներքին օրենսդրությամբ փորձում է իր առջև ծառացած խնդիրները լուծի։ Այդ թվում նաև միգրացիոն օրենսդրությամբ են փորձում։ Հիմա Ռուսաստանի մոտ խնդիր է առաջացել որոշակի կատեգորիայի քաղաքացիների համար ավելի դյուրացված եղանակով քաղաքացիություն ընդունման հարցերում։ Միգուցե դա պայմանավորված է ուկրաինական դեպքերով կամ ուրիշ անգամակներով, համ այն դեպս դա իրենց ներքին գնահատման արդյունքով է։ Ինչպես է ազդեցություն կունենա։ Կունենա, որ բնականաբար մեր քաղաքացիներից որոշն կարող են ավելի դյուրացված ստանալ այդ քաղաքացիությունը, բայց պետք է ասեմ, որ անցած տարիների ընթացքում տասնյակ, նույնիսկ հարյուր հազարավոր քաղաքացիներ արդեն մեր ձեռք են բերել Ռուսաստանի քաղաքացիություն։ Ռուսաստանի քաղաքացիություն ձեռք բերելը չի նշանակում, որ մշտապես ուրեմն պետք է բնակվեն այդ երկրում, այսինքն տասնյակ հարյուր հազարավոր քաղաքացիներ ունենալով ռուսական ազնագիր, սա ավելի շատ իրենց գտնվելը, ճամփորդությունը դյուրացնող նաև ուրեմն ձև է, նրանք շարունակում են իրենց կապը և ուժեղ ձևով պահպանել Հայաստանի հետ, այսինքն շարունակում են այս առումով նաև համարվել էլի մեր միգրանտները։ Տեսնենք, ընդունվի օրենքը և ինչպիսի ուրեմն քանակություններով Հայաստանի քաղաքացիներ կդառնան Ռուսաստանի քաղաքացիներ, այսօր հազարներով էլի դառնում են քաղաքացիներ։ Վտանգ չենք տեսնում, որ վտանգ ինչի առումով, որ հազարավոր հայաստանցիներ կդառնան Ռուսաստանի քաղաքացի։ Այսօր ուրեմն այսօր էլ կան ուրեմն 100 հազարավոր, չէ, այսօր էլ կան տասնյակ 100 հազարավոր, 100 հազարավոր ուրեմն Հայաստանի քաղաքացիներ, ուրեմն Ռուսաստանի քաղաքացիություն։ Ընդհանրապես դա կարող ասեմ, դա ավելի շատ մարդիկ նաև քաղաքացիություն ձեռք են բերում, որպեսզի իրենց գտնվել աշխատանքային գործունեություն ծավալելիս գտնվել է իրանց օրինականությունը ավելի հիմնավոր լինի, ճամփորդությունը ավելի հեշտ լինի, նմանատիպ ազդակներն են ավելի շատ ստեղ դեր խաղում, այլ ոչ թե մշտապես բնակվելու և ապրելու հանգամանքը։ Այսինքն դուք որպես կառավարության նաև ներկայացուցիչ չեք տեսնում, որ ապակայում վտանգ կա այս ծրագրի մեջ և մարդիկ ծրագիրը ուրեմն որպեսի նաև վտանգ, որպեսի վտանգը տեսնես, առնվազն պետք է դրա ուրեմն կիրարկման որոշակի ժամանակը տեսնես, ինչ արդյունքներ է ստանում։ Վաղ է այսօր խոսել դրա մասին առանց կիրարկման պրոցեսը սկսելու։